Ողջույն հարգելի հետևորդներ, վստահինելով, որ ցանկացածը դեռ շատ նպատակասլաց եւ հաղթող հոգեբանություն ունեցող անհատականություններ է, ձգտում եմ աշխատում եք անոնց ձեր երազած եւ իդեալական կյանքի համար։ Սկսում եմ նոր տեսանյութերի շարք հաջողակների համար թոփին խորագրով, որտեղ կանադառնամ հաջողակ, շքեղ, հարուստ եւ հաղթող թոփինգերին։ Վստահ եմ, որ ձեզ դուր կգա և օգտակար կլինի նպատակների հաջողությամբ իրականացման հարցում։ Բախտում եմ աճելի դիտում։Բաժանորդագրվիր այս էջին և սեղմիր զանգակի վրա, և ինք միասին կգտնենք հաջողության քո գաղտնիքը։ Կցանկանայիք դուք ունենալ տուն, որը կարժենար մի քանի միլիոն դոլար, կամ ունենալ առանձնատուն, որի արժեքը կլիներ 250 միլիոն դոլար, լինել կալվածքի տեր հենց ջրվեժի հարևանությամբ, եթե այո, ապա այս տեսանյութը հենց ձեր համար է։ Ձեզ եմ ներկայացնում աշխարհի ամենաթանկ և ամենաշքեղ առանձնատների թոփնգյակը։ Կոթեջ Շաոլին Ռոուդում, Կալիֆոռնիա։ Այս նորագույն ճարտարապետական գլուխգործոցը 520 քառակուսի մետր է և ունի բոլոր հարմարությունները հանգստի և վայելքների համար։ Առկա է սպա կենտրոն, 12 ննջասենյակ և 23 լոգասենյակ։ Այստեղ դուք երբեք չեք ձանձրանա և չեք ունենա վայելքների պակաս։ Այս առանձնատունը հարուստ է իր 5 բարերով, բոլինգի համար հատկացված խաղային հատվածով, առկա է մեզ տնային կինոթատրոն, գինիների ներծման պահոց, առանձին սենյակ զվարճանքի և խաղերի համար, տանիքային հատվածում կառուցվել է թենիսի կորտ։ Իր շքեղությամբ այս տունը զարդարում է գեղեցիկ լողավազանը իր ջրվեժով։ Կա հատկացված տարածք նաև լանչի համար։ Այս հսկա տունը ունի 70 մեքենայի համար հատկացված ավտոկայանատեղի, որտեղ կա 14 հազվագյուտ ավտոմեքենաների կազմված հավաքածու։ Տան ամբողջ տարածքում տեղադրված է նորագույն աուդիոհամակարգ, համակարգ ջերմակարգավորման համար, ինչպես նաև վարակընթաց վերելակ Otis ընկերության կողմից։ Կարծում եմ պարզ է, որ նման շքեղ տունը կարող են գնել միայն մեծ կարողություն ունեցող մարդիկ։ Այս տունը արժե 100 միլիոն դոլար։ Երեցիկ և շքեղ առանձնատուն տեղակայված առանձին կղզու վրա, Ֆլորիդա, երբ խոսքը գնում է նման թանկ առանձնատների մասին, առաջիններից մեկը հիշում են հենց այս հրաշք տունը, որը հայտնի է Գեմինի անունով, տեղակայված է 16 ակր տարածքի վրա, սա սովորական առանձնատուն չէ, այլ մի ամբողջ կղզի, այստեղ կա վիլա 12 ննջասենյակով, մի ամբողջ լիարժեք տարածք գոլֆ խաղալու համար, որը համապատասխանում է միջազգային ստանդարտներին, լիճ այլանման մաքուր ջրով, թռչունների արգելոց, սպորտային կոմպլեքս բասկետբոլ, թենիս և մինիգոլֆ խաղալու համար։ Վիլայի տարածքը գրեթե 5800 քառակուսի մետր է և կահավորված է օդափոխության բարձրակարգ համակարգով, որով կարող են հպարտանալ աշխարհում ընդամենը մի քանի շինություններ։ Առկա է առաջնակարգ անվտանգության համակարգ։ Կղզու տարածքում տեղադրված են մի քանի հեռուստաաշտարակներ, ռադիոկապը ավելի ուժեղացնելու համար։ Իսկ տան ներսում առկա է միանգամից մի քանի բերելակ։ Սա ԱՄՆ-ի ամենաթանկ անշարժգույքերից է, որի արժեքը կազմում է 165 միլիոն դոլար։
ժամանակ ակից վիլա Կալիֆոռնիայում։ Սա ԱՄՆ-ի ամենաթանկ տներից մեկն է, որտեղ տեղակայված է 17 ննջասենյակ, 21 լոգասենյակ, բոուլինգ խաղալու սրահ, տնային կինոթատրոն, բիլիարդ խաղալու սենյակ, ինչպես նաև նման պատկ հազրավենիքներով։ Առկա է նաև գինիների համար հատկացված սենյակ, որը իր գեղեցկությամբ կապշեցնի բոլորին։ Եթե դուք ունեք ուաթիր, ապա այն կարող եք կայանել այս առանձնատան տանիքի, էլ չասած, որ սա տուն է, որտեղ կարող է տեղ գտնվել ցանկացած մեքենայի համար, քանի որ տան զրո արկում առկա է մեծ կայանատեղի։ Այս վիլան կառուցվել է հատուկ պատվերով այն մարդկանց համար, ում կարողությունը բավարար է վճարել 250 միլիոն դոլար։ Բնակելի է քյատային տուն լողավազանով և ջրվեժով, Սան Դիեգո։ Այս տուն հատակակցվել է հայտնի ճարտարապետ և դիզայներ Ռոբ Քուիգլիի կողմից։ Տեղակայված է Սան Դիեգոյի ափա մերձ հատվածում։ Տունը կառուցվել է որպես մասնավոր հանգստի գոտի թաքնված ջրվեժով։ Այս տան առանձնատկություններից մեկը այն է, որ առաստաղի բարձրությունը 7.5 մետր է, առկա է 3 ննջասենյակ և 2 լոգասենյակ։ Տան ներսում տեղակայված են մի քանի բիլիարդի սեղաններ, ինչպես նաև առկա է հանգստի գոտի բաձերքնքի տակ, եթե ցուլանաք գնալ մոտակա ափը։ Այսպիսի փոքր հեքիաթային տան արժեքը 1 միլիոն 450 000 դոլար է։ Կահավորված է տեխնիկայի վերջին ջիջով։ Եթե դուք փնտրում եք ձեր երազանքների տունը, ապա ամենայն հավանականությամբ դա հենց այս տունն է։ Այն կառուցվել է բյուրեգիա կրակով, ապակիներով և քրոմով։ Բոլոր ննջասենյակներն ունեն իրենց առանձին լոգարաններն ու զգեստապահարաններով սենյակները։ Ինչպես միլիոնատերերի բոլոր տներում, այստեղ նույնպես դուք կարող եք տեսնել մի քանի բիլիարդ խաղալու համար հատկացված սենյակներ, սպորտով և ֆիտնեսով զբաղվելու սրահ, լրագույն մարզասարքերով և մի շատ մեծ հեռուստացույցներով, տնային կինոթատրոն և այլն։ Եթե դուք մեքենաների սիրահար եք, ապա կզարմանաք տեսնելով այս հսկավ տոկայանատեղի։ Այս անշարժ գույքը կարելի է գնել 49 միլիոն 995,000 դոլարով։ Ուսով եմ, որ ձեզ դուր եկավ, եթե այո, ապա հավանեք, չէ որ դա շատ կարևոր է մեզ համար, բաժանորդագրվեք ալիքին և սեղմեք զանգակի վրա, որպեսզի բաց չթողնեք մեր ալիքի ամենացնցող և մոտիվացնող տեսանյութերը, ինչպես նաև կարող եք դիտել մեր նախորդ հետաքրքիր տեսանյութերը, միշտ եղեք մոտիվացված ու նպատակամղված, և մի օր բոլոր երազանքները կդառնան իրականություն։